Մեծագույն հաճույքով եմ գալիս Գորիս, որովհետև երրորդ անգամն է, որ այստեղ եմ, և կարծում եմ, որ սենատորների պատվիրակության համար, որոնք այստեղ էին 2023 թվականի ապրիլի 23-ին, այդ ժամանակ գիտակցեցինք, թե ինչ է նշանակում պատերազմի մեջ գտնվող կամ հարձակման ենթարկվող երկիր, որովհետև Հայաստանը պատերազմի մեջ չէր, բայց հարձակման էր ենթարկվել Ադրբեջանի կողմից։ Եվ մենք հանդիպեցինք, ուրեմն, Գորիսի քաղաքապետին, որը ճաշի ժամանակ մեզ լքեց, հեռացավ մարզպետի հետ միասին, որտեղ հենց այդ պահին սահմանի միջադեպ կար։ Եվ մի ժուռնալիստ ինձ հարց էր տալիս, հարցնելով, թե դուք ինչպես դուք, Սենատը, օգնում եք Հայաստանին, պատասխանեցի ասելով, որ պետք է Հայաստանին օգնել անվտանգությունը ամրապնդելու համար։ Նա շարունակեց հարցեր տալ, և ես ասացի, պետք է օգնել Հայաստանին, որպեսզի ռազմական պաշտպանական բավականաչափ միջոցներ ունենա իր սահմանները պաշտպանելու համար։ Այդ պահից սկսած Սենատում Բրունո Ռետայոն հանրապետականների համար, կենտրոնական ուժերի համար, Պիեր Օզուլիասը և ես ձախակողմյանների համար համատեղ որոշում կայացրեցինք, որը բոլոր սենատորների կողմից ստորագրվեց և որը պահանջում էր մեր գործադիր իշխանությանը աջակցել Հայաստանին համապատասխան ռազմական միջոցներ տրամադրելու Հայաստանին իր պաշտպանությունը ապահովելու համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր գործադիր իշխանությանը մեզ լսելու համար։